Խնկարկվում է հիշատակը հերոս հայորդու։ Թարմ ծաղիկները զարդարում են շիրմաքարերը գյուղի հերոս քաջորդիների՝ Նորիկ Խաչատրյանի, Աշոտ Խաչատրյանի և Լյովա Կատվալյանի։ Զգուշ քայլեք, մարդիկ, զգուշ քայլեք։ Նրանց աչքերում այդ մենք ենք, որ կանք, մենք ապրողներս։ Նահատակների հպարտ հայացքում սուրբ երազներ կան։ Զգուշ նայեք, մարդիկ, զգուշ նայեք։ Այցելեք նրանց սուրբ ծնողներին, մայրերին վշտոտ, հայրերին խոցված։ Խոնարհվենք կրկին ու լռենք, մարդիկ, զգուշ լռենք։ Այդ լռում ենք միայն նրանց փոխարեն, նրանց փոխարեն, մարդիկ, նրանց փոխարեն։ Նորայր Խաչատրյանը զոհվեց հերոսի մահով, և այսօր մենք պարտավոր ենք հարգել նրա հիշատակը, նրա և նրա ընկերների օրինակով դարձիրակենք մեր մատաղսերնդին, դպրոցականներին ու պատահական չէր, որ Երևանի քաղաքային խորհուրդը որոշում կայացրեց այս դպրոցը Նորայր Խաչատրյանի անունով անվանակոչելու։ Ռազմաճակատում շատ խիզախ էր, ամենավտանգավոր հանձնարարությունները փորձում էր ինքը կատարել, եթե դա մենակ մեկ հոգուգործ էր, եթե մի քանի հոգուգործ էր պարտադիր ինքը պետք է մասնակցեր, ինքը պետք է լիներ իր խմբի հետ, այն խմբի հետ, որին ինքը հանձնարարություն էր տալիս, և կարծես այսպես էր ստացվում, և հանձնարարություն տվողներ, և կատարողներ Նորիկը հերոսաբար էլ զոհվեց։ Այսօր ես ուրախ եմ, որ այս դպրոցը կոչվում է Նորիկի անվան, Խաչատրյան Նորիկի անվան, և ես մաղթում եմ ուսուցչական կոլեկտիվին, որպեսզի իրենք եւս իրենց ջանք ու եռանդը չխնային հայրենասիրական դաստիարակության այս գործին լսվելու համար։ Չեմ կշտանան ու շոտեն ծարայ։